Դուք որ փորձված մարդիկ եք, երևի գիտեք, որ մեր բանտերում մարդիկ այդքան չեն ուղղվում, ընդհակառակը հանցագործ են դառնում։ Վարդան Պետրոսյանի խոսքերը գալիս են վերհանելու այն իրավիճակը, որ առկա է մեր բանտերում. թղթախաղեր, անառողջ մտնելով, սանիտարահիգենիկ վատ պայմաններ, փաստաբանները մտնելով բանտեր, այլ բան չեն կարող պատմել։ Դրանք վաղուց գոյություն ունեցող բարքեր են։ Կոնկրետ կալանավայրերում վարկերն էլ ինչ ու ին որը որ եղել են, դա էլ շարունակում է գործել, այսինքն նույն հարաբերությունները, որոնք ադմինիստրացիայի եւ կալանավորների միջեւ եղել են, ու որը եւս ցավոք սրտի այն հին սովետական դրվածքի շարունակությունն է, դա շատ խորը արմատներ ունի։ Բանտային արմատացած արատներից մեկը խաղամոլությունն է, տարածված են գրազով խաղերը։ Գողական աշխարհը, ոնց որ ասած, այդտեղից է չէ ձևավորվել եւ օրենքով կողերն էլ սկիզբ են առել հենց այդ հարաբերություններից։ Ով գալիս է, փորձում են ներգրավել, այսինքն կանչում են, խաղացնում են, այսպես ասած, դրանք թղթախաղեր են։ Մի գուցե եւ այլ ինչ որ միջոցներով են խաղում, բայց հիմնականում թղթախաղի մասին է խոսքը, եւ հատուկ միջավայր կա, որտեղ առանձնացնում են այն մարդկանց, ովքեր չպիտի խաղան։ Փաստաբաններն այցելելով իրենց վստահորդներին, ովքեր դատապարտվել են ազատազրկման, նկատել են բանտերի սանիտարահիգենիկ վատ պայմանները, օրինակ Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում։ Մետլախ է, այսինքն ավելացել, դա դեռևս չի նշանակում, որ ինչ որ էական բան է փոխվել։ Մնացած բոլոր պայմանները, որոնք որ են ժամանակ եղել են, ես ոչ մի էական փոփոխություն չեմ տեսնում։ Այնպես որ քաղաքացին բանտեր մուտք գործելով ամենևին էլ ուղված դուր չի գալիս։ Նրա մոտ արդեն ես հայացքների փոփոխություն եմ տեսնում, արժեհամակարգի փոփոխություն եմ տեսնում, սկսում է արդեն ինձ ստել։ Պաշտպանյալս, որը որ երիտասարդ մտել է, արդեն դուրս գալու ժամանակն են, ասկսում են ինձ ստել, երբ որ սկզբից ինձ չի էլ ստել։ Իհարկե ես իմ անձի հետ կարող եմ դա կապել, բայց իրականությունն այլ է։ Փաստաբանները համոզմունք հայտնեցին, որ պրոբացիոն ծառայության, այսինքն պատճի կրման այլ ընտրանքային համակարգի ներդրմամբ այս իրավիճակը զգալիորեն կփոխվի։